Բարի Կիրակի, սիրելի ընկերներ, բարի Կիրակի, Թավշյա հեղափոխության նվիրյալներ։ Ահա Շիրակ դաշտավայրի հայրաքաղաքում Գյումրիի Սուրբ Յոթ Վերք եկեղեցում տեղի ունեցավ հերթական պատարագը գլխավորությամբ Իրական Հայաստանի վսեմաշուք վարչապետ Նիկոլ Փաշինյանի, նախարարների, Ազգային ժողովի պատգամավորների, մարզպետների և մեր սրբազանների։ Սրբազաններից ներկայ էին Արարատյան հայրապետական թեմի առաջնորդը Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանը, Մերձբալթյան երկրների առաջնորդը Վազգեն արքեպիսկոպոս Միրզախանյանը, Արմավիրի թեմի առաջնորդը Տեր Սիոն արքեպիսկոպոս Ադամյանը, Մասյացոտնյաց թեմի առաջնորդ բարեխնամ Տեր Գևորգ եպիսկոպոս Սարոյանը և ամենահրաշալին, որ պիտի ձեզ ասեմ, պատարագիչն էր Արմավիրի թեմի Էջմիածնի Սուրբ Աստվածածին եկեղեցու քահանա Տեր երջանկությունից արդեն անուն եմ մոռանում, Մուշադյանը, մեր քահանան, ում հետ 14 տարի ծառայել եմ, և այս հրաշալի եկեղեցում, որտեղ այս եղանակին այսքան բազմահազար ժողովուրդ էր հավաքվել և դեռ շարունակում են մնալ, նայեք, և դեռ շարունակում են մնալ, մեր սիրելի Տեր Մկրտիչ քահանան, պատարագիչը, և դեռ շարունակում են մնալ այստեղ, սիրելի ժողովուրդ, Քրիստոսի լույսը շողում է իրական Հայաստանում, սրբապիղծները պիտի հեռանան։ Ես հանդիպեցի բոլոր սրբազաններին, ողջագուրվեցի, նրանց ճանապարհեցի, չեք պատկերացնի, օր օրի արդարությունը մեծանում է մեր, հասունանում է և կտրիճը և կտրիճապաշտները ավելի են փոքրանում, պասիվանում, խեղճանում, որովհետև այդ խավարը, որ գոյություն ուներ, չէր կարող մեր 2018 թվականից մինչև այսօր այդ լույսի մեջ մնար։ Նայեք այս փառահեղ եկեղեցին, որ զավթված էր, նայեք, նայեք այս փառահեղ եկեղեցին, որ զավթված էր իշխանափոխության կոչեր անող սրբազանի չակերտավոր Միքայել կներեք, Ձախապահյան, չէ, Աջապահյանի կողմից։ Այս եկեղեցին այնքան հոգեհարազատ է ինձ, սիրելի ընկերներ, սիրելի նվիրյալներ, հեղափոխական ակտիվիստներ և աջակիցներ, 1996 թվականի ապրիլ 26-ին եմ այս եկեղեցում այն ժամանակվա բարեխնամ առաջնորդ Տեր Գրիգորիս արքեպիսկոպոս Բունիաթյանի կողմից ստացել սարկավագական աստիճանը։ Ես նույնիսկ հիշում եմ, նույնիսկ Գրիգորիս Սրբազանից առաջ Նարեկ արքեպիսկոպոս Շաքարյանի առաջնորդության տարիները, որոնք անհամեմատելի էին սրբապիղծ Միքայել Աջապահյանի տարիների հետ։ Տեսեք, ոչ մի թեմի հոգևորականները վախեցել էին և ոչ մեկը ներկա չէր, բայց դրա համար մենք բոլորս ողջունում ենք, բոլորս ծափահարում ենք, բոլորս ընդունում ենք, բոլորս խոնարհվում ենք այն համարձակ քաջ և հովվի առջև, ում անունն էր Տեր Մկրտիչ ավագ քահանա Մուշաջյան, որը այսօր պատարագը կատարեց։ Դուխով, չկա նահանջ և դեպի առաջ, դուխով։